Պարոն Արշոտ Ոսկանյանն ենք հրավիրում, նախապատրաստի պարոն Սամվել Կարապետյանը։ Մեծարգող գործընկերներ, տիկնակ և պարոնայք, կյանքիս որոշ փուլերում բազմիցս խոսել եմ այս ամբիոնից որպես պատգամավոր, հիմնականում, երբեմն որպես դիվանագետ, բայց այսօր առաջին անգամ խոսում եմ որպես հումանիտար հետազոտությունների հայկական կենտրոնի նախագահ։ Կենտրոնը, որ հիմնադրվել է 25 տարի առաջ, հիմնականում խնդիր է ունեցել զբաղվել հայկական հասարակության արդիականացման հարցերով, և վերջին 5 ամիսների ընթացքում մենք իրականացրել ենք մի նախագիծ, որ նվիրված էր բարձրագույն կրթության հարցերի հետազոտությանը, և ես ուզում եմ հենվել այդ նախագծի արդյունքների վրա։ Աշխատանքը սկսվել ավելի շուտ, քան թե առաջադրվել է կրթության գիտության օրենքի նախագիծը, և ակնհայտ էր, որ ճգնաժամը կա և պետք է այդ հարցերով զբաղվել։ Որն է եղել այն հիմնական թեզը, որով մենք առաջնորդվել ենք։ Դա այն է, որ մենք պետք է իհարկե խոսենք այն մասին, ինչ է եղել մինչև մեզ, ինչ տերություններ են եղել, դա այն է եղել, որ իհարկե մենք պետք է մտածենք մեր պայծառ ապագայի մասին, բայց հիմնական խնդիրը, որը մենք ունենք, դա այն է, որպեսզի մենք կենտրոնանանք անցումային ռազմավարության վրա, փորձելով քննել, թե ինչպես կարելի է արկա Ա կետից հասնել բաղձալի Բ կետը, որովհետև եթե մենք գեղեցիկ բաներ ասենք, բայց չեն կարողանում հասկանալ, թե ոնց ենք այնտեղ գնալու, դա քիչ օգտակար է։ Այս տեսակետից նայելով մենք կարող ենք ասել, որ նոր իշխանությունները, որ խնդիր ունեն բարեփոխելու այս բնագավառը, կանգնած են մի լուրջ մարտահրավերի առաջ, որը իր մեջ խորը հակասություն է պարունակում։ Այդ հակասությունը հետևյալն է։ Մի կողմից մենք ունենք բուերում տարիների ընթացքում ձևավորված կառավարական միջավայր, որը պետք է հաղթահարել, և դրա համար պետք է ուրեմն կիրառել կտրուկ վարչական քայլեր վերևից։ Մյուս կողմից էլ որն է մեր նպատակը, այո, մեր նպատակն է ակադեմիական ազատությունների ներմուծումը։ Հիմա հարց է առաջանում, թե ոնց են վարչական ուրեմն լծակներ կիրառում, այնպես որպեսզի վերջում ստանամ ակադեմիական ազատություն։ Սա ներքին հակասություն կա այստեղ, և ուրեմն ահա այդ պրոբլեմն է, թե մենք ինչպես պետք է նաև ունենանք ակտիվություն ներքևից, որը ցավոք սրտի միշտ չէ, որ ունենք։ Եվ ահա ուրեմն այդտեղ բանաձև չկա, օրենքի ընդունումը կարող է լինել միայն առաջին քայլը, որովհետև այդ օրենքը ընդունելով մենք լավագույն դեպքում ինչ-որ հնարավորություններ ենք տալիս, բայց թե ոնց է դա պետք իրարել, պետք է նայել։ Այստեղ ես ուզում եմ ուղղակի կանգ առնել մի քանի առանձին կետերի վրա, որոնք ընդհանրապես քննարկում են բավական ակտիվ։ Մեկը ուրեմն հոգաբարձուների խորհրդի չարչրված խնդիրն է։ Մենք ինչքան կարողացանք հետազոտել, դա մի քիչ իջ ժամանակին այդ հոգաբարձուների խորհրդի ներմուծումը կոնյուկտորային որոշում է եղել, որը շատ կոնկրետ նպատակի է ծառայել, օրինակի համար ասենք երկարացնելու ռեկտորների ծառայության ժամկետը, վերահսկելի դարձնելու բուհերը։ Հիմա հարց է առաջանում, դրանք կան և ինչպես պետք է դրանց հետ վարվել։ Պետք է ասել, որ նոր օրենքում այդ ուրեմն ձևը հոգաբարձուների խորհրդի համարա չի փոխվել, միայն կրճատվել է կազմը։ Կազմի կրճատումը ինձ չի թվում դրական փոփոխություն, որովհետև դա ավելի փաստորեն քիչ է արտահայտում բուհի փաստորեն տրամադրությունները, և եթե կուզեք, նախարարությանը փաստացի հնարավորություն է տալիս կանխորոշելու ռեկտորի ընտրությունը։ Վատ է դա, թե լավ։ Ես չեմ կարծում, որ դա վատ է։ Շատ հնարավոր է, որ նախարարությունը պարզապես պետք է նշանակի ռեկտորով, ասեց, որ ոչ։ Բայց եթե դա այդպես է, ապա գոնե պետք է նշանակի ինչու, որովհետև եթե ինքը նշանակի, ապա նա պատասխանատվություն կկրի այդ նշանակված ռեկտորի համար։ Եթե վաղը մյուս օրը ինչ-որ մի բան այնպես չգնա, ապա կասենք, դու ես պատասխանատվություն, դու ես նշանակել, դու էլ հետևություններ արա։ Բայց այստեղ դուրս է գալիս, որ կարծես թե ռեկտորը ոչ թե նշանակվում է, այլ ընտրվում է, իսկ իրականության մեջ ոչ ոք դրա համար պատասխանատու չի, որտեղ դեմ արդեն ընտրվել չի կարող ասել։ Ուրեմն այսպիսի խնդիրներ են առաջանում այստեղ, և ես կարծում եմ, որ լուծումը պետք է լիներ այն, որ մենք կազմը չփոքրացնեինք, այլ ընդհակառակը այնպիսի ուրեմն անդամներ ընդեղ ներմուծեինք, որոնք կոպիտ ասած չլինեին ոչ նախարարության կողմից և ոչ էլ բուհի կողմից։ Դա կարող են լինել խոշոր գործարարներ, որոնք պատրաստ են ինչ-որ գումարներ տրամադրել, դա կարող են լինել միջազգային համբավ ունեցող ուրեմն գիտնականներ, և նրանք կարող են բավականաչափ անկախ լինել, որպեսզի այդ մարմինը գործի։ Հիմա հարցը առաջանում, իսկ ինչու ենք մենք հենց կենտրոնանում այդ բազմաչարչար խորհրդի վրա։
ինչու ուրիշ մարմիններ, որոնք ներքևը կան, դրանց մասին չեն խոսում։ Այն պատճառը, որ մենք մի քիչ այսպես չենք վստահում նրան, որ այդ ավելի ցածր գտնվող մարմինները, նույնիսկ ակադեմիական խորհուրդը, իսկապես դեր են խաղում, որտեղ մենք տեսնում ենք, որ դրանք դեր չեն խաղում։ Այնինչ այստեղ մի շատ կարևոր խնդիր ունենք, որտեղ մենք ունենք 3 օղակ, եւ այդ 3 օղակը ինչպես են իրար հետ աշխատելու։ Մեկը դա կրթության, գիտության եւ մնացած բաների նախարարությունն է, մյուսը բուհի վարչական ապարատն է, եւ երրորդը դասախոսական կազմն է։ Սրանց միջև պետք է լինի համագործակցություն։ Եվ քանի որ մենք բոլորս բուհական աշխատողներ ենք, մենք գիտենք, որ այսօրվա բուհերում այնուամենայնիվ վախեցած են։ Մարդիկ վախեցած են, որ ահա նախարարությունը ուղարկել է ադմինիստրացիային, որպեսզի իրենց բռնի վերափոխեն։ Եվ բոլորը վախեցած են, թե ինչ է իրենց հետ լինելու։ Չկա այդ զգացողությունը, որ մենք համատեղ գործ ենք անում, որ ադմինիստրացիան, բուհական ուրեմն կազմը եւ նախարարությունը իրար հետ են աշխատում։ Այստեղ պետք է ձևը գտնել, որովհետեւ այլապես դա մենք գործ ունենք մի մոդելի հետ, որը աշխարհում հայտնի է որպես մոբիլիզացիոն արդիականություն։ Այսինքն ջարդելով արդիականացնում եմ։ Նու մենք գիտենք այդ ձևերը եղել են, բոլշևիկների օրոք եղել է մոբիլիզացիոն արդիականացում, իմիջիալոց նաև քրիստոնեության ընդունումը Հայաստանում նույնպես մոբիլիզացիոն արդիականացման փայլուն ձև է։ Դա կանխելու համար պետք է գործեն նաև ակադեմիական ինքնակազմակերպման բոլոր ձևերը, ներառյալ արհմիությունները, այդ մասին այստեղ խոսվեց, որոնք չգիտես ինչի ոչ մի ջանք չի գործադրում մեր բուհական այդ ուրեմն աշխատավորությունը մտնելու այդ գործի տակ, ուսանողական խորհուրդները, որոնց գործունեությունը նույնպես առանձնապես չի նկատվում։ Ես չեմ ուզում երկար բարակ խոսել ֆինանսավորման մասին, նախ որովհետև դա անլուծելի գործնականում խնդիր է, երկրորդն էլ այս մասին խոսվել է, բայց մենակ մի բան ասեմ, որ եթե մենք կոպիտ ձևով սխեման դնենք, պարզ է մեզ համար մի բան, այն հանգամանքը, որ բուհերի ֆինանսավորման հիմնական մասը գալիս է ուսման վճարներից, հանգեցնում է ուսանողների ուսման նկատմամբ պահանջկոտության կտրուկ հանգման, ստեղծում է հակասություն, որի լուծման հնարավորությունները ես այսօր գոնե չեմ տեսնում։ Որովհետև ես լսեցի միջալոց շատ հետաքրքիր վերլուծական ելույթ ունեցավ ժամանակին, ուրեմն այսօրվա Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնակատարը, վերլուծելով ցույց տվեց, որ ինչ էլ անում ես, վերջը մնում ես այդ ահա ուսանողական վարձերի հիման վրա, ինչպես է դա պետք լուծել, չգիտեմ, ուղղակի ես արձանագրում եմ, որ սա պրոբլեմ է, սա պրոբլեմ է եւ լուրջ պրոբլեմ է։ Իհարկե, այստեղ կարելի է խոսել շուկայի մասին եւ խոսել այն մասին, որ շուկա եւ ուրեմն բու այդ հարաբերությունը բոլորովին դեռևս պարզաբանված չի։ Մենք շատ վատ ենք պատկերացնում, ինչ բան է շուկան, ինչ բան է բուը, բայց այստեղ տեսեք, ուրեմն իհարկե շուկան շուկայով կան այն մարզերը, այն բնագավառները, որոնք շուկային չեն ենթարկվում, դրա մասին բազմիցս այստեղ խոսվեց։ Ինչ է պետք էստեղ անել, ես կարծում եմ, որ այստեղ ոչ միայն խոսքը պետք է լինի այլ բնագավառների հաշվին ֆինանսավորման մասին, որը պետք է լինի, հասկանալի է, այլև պետք է արմատապես փոխել ահա այդ բնագավառները, դա ոչ միայն հումանիտար բնագավառն է, այլև նաև ֆունդամենտալ տեսական գիտություններ, ասենք տեսական ֆիզիկա եւ այլն։ Կամ եթե պիտի ասենք, որ նման բաներ չենք ուզում, ես մի անգամ հարց տվեցի պարոն Հովանեսյանի, որ այն ժամանակ փոխնախարար էր, ես ասացի, ուրեմն հիմա դուք պետք է համարձակություն ունենաք ասեք, կամ դուք պիտի ասեք, մեզ օրինակ փիլիսոփայություն պետք չի, կամ պիտի ասեք, որ մենք պատրաստ ենք 5 հոգու համար ֆակուլտետ պահել, որը էլի հասկանալի չի։ Դրա համար ես կարծում եմ, որ այստեղ լուծումը պետք է լինի, որպեսզի մենք կարողանանք ձևավորել այնուամենայնիվ բուհերի կազմի մեջ մտնող միջգիտակարգային ինտերդիսցիպլինար ինստիտուտներ, որոնք կարող են առաջարկել միանգամից մի քանի կրթական ծրագրեր եւ սպասարկել միանգամից մի քանի ֆակուլտետ, տարբեր մասնագիտություններ։ Գուցե այդ ձևով մենք կարողանանք լուծել, եթե ասենք փիլիսոփաներին, պատմաբաններին, ես ինչ գիտեմ, այսպես այդ կազմը բերենք մի տեղ, որպեսզի իրենք գոնե կարողանան այդ հարցերը լուծել։ Կարևոր ես նայում եմ, որ իմ ժամանակը կտրուկ պակասում է, միայն մի թեմայի մասին շատ կարճ խոսեմ եւ դրանով կավարտեմ։ Խոսքը սերնդա փոխության մասին է։ Դեսեք, բոլորս խոսում ենք այն մասին, որ պետք է գան նորերը եւ պետք է գնան հները։ Երբ որ բոլշևիկներն էին դրա մասին խոսում, գոնե իրենք գիտեին, որ նորերը կոմունիզմի կողմնակից են, իսկ ասենք հները կապիտալիզմի։ Այստեղ միշտ լավ չեմ պատկերացնում, թե նորերն ինչի կողմնակից են, հներն ինչի կողմնակից են, բայց պարզ է մի բան, որ պետք է նորերը գան եւ հները գնան։
Հիմա լավ, բայց ուրեմն հարցը առաջանում, ինչպես պետք է այս սերնդափոխությունը տեղի ունենա։ Եվ այստեղ բոլոր երևույթները մեկը մյուսի հետ կապված են, որովհետև տեսեք ինչ է դուրս գալի, այն որ մենք ունենք շատ ցածր աշխատավարձեր, միայն այն չի, որ ասենք մարդիկ վատ են ապրում կամ չեն կարող աշխատել։ Եթե աշխատավարձը ցածր է, տարիքով դասախոսը համաձայնվում է այդ փողով աշխատել, երիտասարդը արդեն չէ։ Հետևաբար այն երիտասարդը, որը լավ մասնագետ է եւ կարող է դուրս բան գտնել, աշխատանք գտնել, չի գալիս բուհ, գալիս է այն երիտասարդը, որը այնքան անվորակ է, որ դուրս չի կարող արում լավ աշխատանք գտնել եւ գալիս է ներս։ Հիմա հարցը առաջանում, ինչ օգուտ այն հնին այս նորով փոխարինելու։ Սա բարդ հարցեր են բոլորը, բայց ես հասկանում եմ, որ ժամանակը սպառել եմ եւ սրանով ուզում եմ շնորհակալություն արտահայտել։